կրկին Հանրայինի առաջին ալիքի եթերում մենք հանդիպեցինք, որպեսզի գուշակություններով, մեղեդայնությամբ և ժամանցով անցկացնենք մեր օրը։ Դիմավորեք, սիրելի բարեկամներ, մեր եռյակին։ Ահա նրանք գալիս են, ծանոթ դեմքեր։ Ահա, դիմավորեք Շահան Մեժլումյան, Աբրահամ Գասպարյան, Քրիստինե Մելքոնյան։ Եռյակը պատրաստ է իր երաժշտական ինտելեկտը ցույց տալու, մեզ հետ է մեր մաեստրոն և իհարկե էստրադայի սիմֆոնիկ նվագախմբի մեր երաժիշտները։ Ողջույն բարեկամներ, ինչու հենց նրանք, որովհետև այսօր մենք նշում ենք լրագրողների օրը, իսկ առաջին լրատվական ծառայության ավագ մեկնաբանները մեզ հետ են։ Շահանե, Քրիստինե և Աբրահամ, ոնց եք։ Շատ լավ, բարձր տրամադրությամբ, մարտական տրամադրված։ Աբրահամ ջան, ինչպես ես տրամադրված։ Ներդաշնակ։ Մեր հրաշք, մեր պայծառ տրամադրություն եմ մաղթում։ Ձեզ, Քրիստինե ջան, ով է ավագներից քեզ խանգարում որպես մրցակից։ Ոչ ոք։ Ոչ ոք, դեռ։ Շնորհավորում եմ ձեզ, տա Աստված միայն բարի լուրեր ձեր դրական դեմքով հաղորդեք առաջին լրատվականի բոլոր աշխատակիցներին էլ եմ ցանկանում հաջողություն, երջանիկ, ասում եմ, խաղաղ երկնի ներքո ծնված լուրեր։ Իսկ ահա մեզ մոտ լուրերը հետևյալն են երաժշտական։ Խաչատուր Ավետիսյան, այն ինչ կսիրի իհարկե Աբրահամը, Ռայմոնդ Պաուլսի երգացանկից Յարո ջան, որտեղ յար բառն է, և The Beatles։ Ինչ կասես, Շահանե։ Երևի Յարո ջան։ Յարո ջան ընտրեցինք, իսկ որ նոտան կուզես հնչի։ Երրորդը։ Երրորդը։ Այո։ Ես էի առաջինը։ Քրիստինե, այո։ Սերը յարին, ու տա ինչ որ Չէ, բայց ինչ որ մի բան տարեք յարիս, ինչ տարեք յարիս։ Բարև տարեք։ Բարև տարեք յարին, այո, Քրիստինե։ Ընտրեք, Քրիստինե, կատեգորիա։ Հա, կատեգորիան կարող եմ փոխել։ Այո, իհարկե։ Ռայմոնդ Պաուլս։ Ռայմոնդ Պաուլս։ Առաջին նոտա։ Առաջինը։ Այո, Желтые над городом кружатся, ճիշտ է։ Շարունակենք։ 150 միավոր արդեն ունին Շահանե և Աբրահամ։ Beatles։ Ինչու եք դուք ընտրում, Քրիստինեն, հենց նոր ճիշտ պատասխանեց, դեղին տերևների մասին երգեց անգամ։ Հաջորդը, երկրորդը։ Հաջորդը, Պաուլսի երկրորդը։ Այո։ Սա էլ գիտեք։ Գիտի և արագ է։ По улице Пикадилли. Пикадилли, ճիշտ է։ Я шла, ускоряю шаг. Ճիշտ է։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Վայկուլեն էր երգում, Պաուլսի գրած այս երգը։ Էլի մնում ենք։ Շարունակենք, այո։ Լավ է ստացվում այս կատեգորիան, Քրիստինե։ Սիրում եմ Պաուլսի գործերը։ Լավ, երրորդն էլ գիտեք հաստատ։ Տեսնենք։ Ещё не вечер. Առաջին Շահանն է։ Այո, ещё не вечер. Ещё не вечер։ Իհարկե։ Եվ երեկոն դեռ իր կրկոց գագաթին չի հասել, դեռ Աբրահամը իր խոսքը կասի, ես վստահ եմ։ Շարունակենք։ Շարունակենք, չորրորդը։ Այո։ Ուշադիր, Աբրահամ, այս երգը անգամ դու գիտես, եթե անգամ երաժշտական առումով ԽՍՀՄ-ական վիճակների և ծանոթ չէ, ուշադիր։ Ասա, художник один миллион алых роз։ Ճիշտ է։ Պաուլսին 4 նոտայով մենք ճիշտ ամփոփեցինք։ Ունեք միավորներ 60 Շահանեն, 270 Քրիստինեն, Աբրահամը դեռ չունի։ Beatles-ի երգերը անունները չեմ կարողանա ասել, դրա համար կխուսափեմ։ Եկեք Յարո ջանը շարունակենք, առաջին նոտան։ Յարո ջանի առաջինը։ Այն որ նախորդ անգամ պատմում էի, էդ էր, չէ՞, սերը յարին, Յարը մարդուն։ Յարը մարդուն յարակուտա։ Յարակուտա շատ ուշ հասկացա։ Այո։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Էլի դուք եք ընտրում, Այո, նույնը, այդպես հերթով փակ ենք բոլորը, էլի։ Երկրորդ նոտա։ Յարո ջանի երկրորդը։ Դե Աբրահամ։ Նազան իմ յարը, հոյ Նազան յարը։ Այո, հոյ Նազան յարը։ Եվ փակում ենք Այո։ չորրորդը։ Աբրահամ։ Այո, հարգարժան։ Նազենազ։ Նազենազ, ճիշտ է։ Իսկ տեսնելիս փախչում ես յար, վազևազ, վազևազ։ Ու Աբրահամը հիմա կընտրի, կասկածում եմ, Խաչատուր Ավետիսյան։ Դրան էլ կհասնենք, իհարկե Beatles երկրորդ Beatles ես ուզում, երկրորդը։ Համեցեք։ Աղջիկները այս կողմ այն կողմ են անում, իսկ Աբրահամը սպասում է։ Իսկ թվում է մեղեդին գիտենք, բայց խոսքերը, ցավոք սրտի գոնե մի ֆրազ։ And I love her. Երգներ, Աբրահամ կրկին դուք եք ընտրում։ Beatles երրորդ։ Beatles երրորդ, համեցեք։ Բառերը մոռացա, է։ Ինչ որ տող, թեկուզ բառ, մի հատ բառ։ Մի բառը, որը կարող եք թարգմանել անգլերեն, ասել Ո՞րն է։ Ո՞րը։ Հայերեն։ Չէ։ Գուցե հասցնեք։ Չէ։ Can't buy me love. Can't buy me love. Մնում ենք, Աբրահամ։ Չորրորդ, տեսեք, որ հարա այդ երգը կդնեն։ Լավ։ Ինչի։ Էս էլ գիտեք, բայց Դե չգիտեք բառերը խոսքերը։ որտեղ հիշեմ, հիմա չեմ հիշում այս երգը։ Can't love you, նա։ Չէ, չէ։ Չէ։ Գիտեք էլի երաժշտությունը, բայց ոչ մի խոսք։ Այո, բառը։ Դե, բառերը մոռացել եմ, խոսքերը չեմ հիշում։ Hard Day's Night կոչվում էր գործը։ Beatles ավարտվում ենք։ Այո, Էս մեկից գիտեք հաստատ։ Դե տեսնենք։ Ուշադիր։ Հաստատ գիտեք։ Գնացին Հա, բայց չեմ կարել։ Որովհետև մենք բոլորս ապրում ենք ինչ-որ տեղ։ Երկրում, այո։ Բոլորը, ասամ, Երգի մեջ։ ասամ։ Ու Ինչ է, բոլորը։ Ինչ-որ գույնի սուզանավում ենք, ապրում ենք բոլորս, ես արդեն թարգմանում եմ բառացի երգը։ Այո, Աբրահամ։ Մենք բոլորս ապրում ենք ինչ-որ դեղին սուզանավում, դեղին սուզանավում, դեղին սուզանավում։ Դեղին սուզանավ, yellow։ Այդպիսի բառ, այո, Yellow Submarine։ Yellow Submarine։ Ահա, մենք ունենք մի կատեգորիա, Խաչատուր որտեղ դեռ չեն Ավետիսյան։ սպառվել Խաչատուր Ավետիսյան։ Առաջին։ Առաջինը։ Այո։ Վայ լելելե, ջան լելելե։ Կա այդպիսի, այո, որտեղ գտնեմ քեզ։ Կոչվում է երգը։ Երկրորդը։ Երկրորդը, Շահանե ջան, դու էլ ուշադիր, ետ չմնաս միավորներով։ Արագ է, արագ է, սա իր տարերքն է Աբրահամի։ Արծաչով, ոսկի հով, եկար բուկեր Քիչ երգի լսենք, էլի, Աբրահամ, քեզ երգելիս չենք լսել։ Միշտ լուրեր, լուրեր, լուրեր։ Այսօր ձեր օրն է լրագրողների։ Ճիշտ է, սիրուս կսպասեմ։ Երրորդ։ Երրորդը։ Շահանե, իմ Շահանե։ Առաջինը։ Լուսնի շողերին Գոմազերի մեջ։ Այո։ Այո, ճիշտ է։ Եվ, սիրելի բարեկամներ, վերջին մեղեդին։ Այո, Ես էի։ Քրիստինե։ Դարարիրամ, դարարիրամ, դարարիրարամ։ Երկու Չէ։ բառ չեմ հիշում, խառնեցի։ Մի քիչ երաժշտական ուրիշ տեղ գնացեք։ Կապույտ թռչուն կոչվում է ստեղծագործությունը։ Դե ինչ, մեզ հյուր են առաջին լրատվական ծառայության ավագ մեկնաբաններ Շահանեն, Քրիստինեն ու Աբրահամը։ 230 միավոր ունի Աբրահամը, 380 միավորով առջևում է Քրիստինեն, 100 միավոր, բայց ամեն ինչ կարող է փոխվել երկրորդ փուլում։ Շնորհակալություն ձեզ, անցեք ձեզ։ կլորը թող պտտվի ձեզ մի քանի վայրկյանով հեռացնի հեռուստադիտողից, իսկ մենք հանդիպելու ենք երկրորդ փուլում, որտեղ ավագ մեկնաբանները փորձելու են մեկնաբանել մետեղեդիները։ Երկրորդ փուլ ենք ներխուժել ավագ մեկնաբանների հետ, բարեկամներ, լրագրության օրը շնորհավոր Հանրային հեռուստաընկերության աշխատողներ, լրագրողներ և ոչ միայն հանրայինի լրագրողներ, շնորհավոր։ Անցեք յուրաքանչյուրը ձեր տեղը զբաղեցրեք, երկրորդ փուլ և ահա այսպիսի կատեգորիաներ։ Մուլտիպուլտի, հայկական հիթեր, ռուսական հիթեր ունենք և չհնացող երգեր ունենք, ամենահարուստը Քրիստինեն է։ 380։ Ռուսական հիթեր։ Ռուսական հիթեր։ Ընտրեցինք։ Այստեղ չենք կտրում որերորդը, գնալով միավորները ավելանում են։ Համեցեք։ Օհո, ճիշտ է, նա, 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 նա։ Ստյուարդեսса по имени Жанна։ Այո, ճիշտ է։ Եվ Քրիստինեի փոքրիկ ու հուշումով, իհարկե։ Չէ, Ինչ եք անում։ Լավ։ Ինչ եք անում։ Մնում ենք նույն կատեգորիայում։ Մուլտիպուլտի։ Մուլտիպուլտի ենք ընտրում, լավ։ Գիտեք երեքը։ Պոյ պոյ մկնիկ։ Մի քիչ էլի, Շահան ջան։ Ես մկնիկն եմ, պոյ պոյ, Լա, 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 ճիշտ է, ճիշտ է։ Շարունակում ենք։ Շարունակում ենք։ Շարունակում ենք մուլտիպուլտին։ Այո, Мы своё Քրիստինե։ призвание не забудем. На, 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 песня про друзей, ճիշտ է։ Бременские музыканты։ Մուլտիպուլտին շարունակում։ Քրիստինը շարունակում է մուլտիպուլտին։ Աբրահամ։ Ծերուկ։ Այդ ո՞ր մուլտիկից է։ Գտնված երազ։ Գտնված երազ, ճիշտ է։ Ճիշտ է, Աբրահամ, ընտրիր կատեգորիա։ Փոխենք։ Փոխենք։ Գնանք Հայկական հիթեր։ Հայկական հիթեր, գնանք։ Այո, Քրիստինե։ Ինչ որ բան էր ասվում, որ պիտի արվի ու մշտական վիճակով։ Մասակը հիշեմ։ Երգը ռեալ գիտեմ, բառերը չեմ։ Ժամանակ չունենք։ Նա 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 Գնալու եմ։ Չգիտեմ։ Երևան, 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 Երևան գնալու եմ։ Ու Հիմնական Հիմնական Երևանում մնալու մնալու եմ, եմ, այո։ Այդ ինչ արեց Աբրահամը։ Այդ ինքը պիտի թողնե ինքը գուշակի, Իհարկե։ չէ՞։ Ասա, Ուշ գլխին գա։ Շարունակի։ Քրիստինե։ Հայկական հիթերն էր, չէ՞, շարունակենք։ Շարունակենք հիթերը։ Միայն ես և Ու դու։ չկա էլ ոչինչ մեզ համար, ճիշտ է Շահանը։ Մուլտիպուլտին շարունակենք, վերջինը Մուլտիպուլտին մնացել, շարունակենք, ափսոսամ։ վերջինը Ոնց մուլտիպուլտի։ հասկացում, որ երեք երեխայի մայր է։ Այո, ես սիրում եմ մանուկներին։ Բոլորը գիտի, սա հատկապես ուշադիր։ Աբրահամն էր Ով էր։ Ով էր առաջին։ Դուք, Пусть դուք։ бегут неуклюже Пешеходы пешеходы по по лужам։ Ճիշտ Գնանք է։ չհնացող երգեր։ Չհնացողներն են գնում։ Տարարի, Այո, Աբրահամ։ Բառ ասա։ Տենց բոլորս էլ կերգենք։ Իհարկե։ Ինչ որ կոչ է, կոչ չլինել հնց, չլինել հնց։ Don't Don't Այո։ worry, be Don't be happy. Be happy. Don't worry, be happy. Be happy. Ճիշտ է, Աբրահամ։ Դե բա, Ինչ ենք անում։ շարունակում ենք թողարկումը։ Թողարկումը շարունակենք։ Չհնացող Ծրագրավար երգեր։ Աբրահամ ասա։ Չհնացող երգեր։ Չհնացողները։ Երկազամբյուղը չի ավարտվում։ Դե, էս որտեղից հիշենք, բառ հաստատ չենք հիշի։ Ձեռքը գիտեմ։ Դե, ավագներ։ Ինչ որ տեղից, ինչ որ մի Կլկլալեն ջուր է գալիս, հա, մոտավորապես։ A Girl from Ipanema հայտնի ստեղծագործություններ։ Ինչ անենք։ Ասա, խնդրեմ ինձ, Շահանե, Շահանե։ Չհնացող երգերը։ Չհնացողները։ Առաջինը Բամբոլեյո։ Քրիստինեն է, ճիշտ է։ Մեկ գործ չհնացնող ռուսական ռուսական հիթերը, դա Քրիստինեի տարերքն է, այո։ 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 Левый поворот։ Поворот բառը կա, вот, новый поворот։ Новый поворот։ Ճիշտ է, Շահանը։ Չհնացող երգեր։ Վերջին չհնացողը լսենք։ Այո, Աբրահամ։ Բայց դու անցնում ես ու երբեք չես նայում։ Չէ, դա չէ։ Feelings-ներ։ Վայ, բայց նոտան նույնն էր գրեթե։ Ինձ դուր է գալիս այդ քո հայեցի ձայնադարանային Բայց մեղեդին մոտավորապես Ճիշտ է։ նման է։ Երկու երգ որ խնդրեմ, Աբրահամ, դուրս կգաս։ Այ, Մի իհարկե։ քիչ, մի քիչ։ Ահա, այդքանը բավ է Շահանեին ու Քրիստինեին թողնելով։ Մենակ Շահանե կընտրես կատեգորիա։ Շարունակենք։ Դե Շարունակենք։ վերջացրել ենք։ Ինչ ենք շարունակում։ Ռուսական հիթեր ունենք։ Չհնացող երգերը։ Չհնացողներից էլ ոչինչ չմնաց։ Դե Հնացան լավ, այդ գնացին։ դեպքում հայկական հիթեր։ Հայկական հիթերից։ Ես գիտեմ։ Չէ, Քրիստինե չկա։ Աբրահամը գիտի։ 4 գործող անձ։ Ջերին մերին Օհո, Ծովնու վերջում, ես։ հիշեց, մերի ջերի ծովնու ես։ Իսկ Աբրահամը գիտեր, ընդամենը մեկ երգ հետո նա կմիանա մեզ, իսկ Քրիստինեն ընտրում է ենթաբաժին։ Շարունակենք հայկական հիթերը։ Հայկական հիթերի վերջին գործը։ Անգլերեն երգ է, բայց երգում է հայ երգիչ։ Գիտես, Աբրահամ։ If I Try, Արամեն Պետրին ունի այդպիսի գործ, If I Try։ Ահա, վերադարձիր Աբրահամ, խնդրում եմ։ Եվ ռուսական հիթերն են մնացել։ Կարող էի մնալ ոչինչ, այդտեղ։ հա։ Իրականում Ինչ, լսենք, սկսեցինք։ Աբրահամը թող լսի։ Ռարամ, լարիրարիրարիրարամ։ Ալլա Պուգաչովայի երգերից է։ Այո, լա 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 լա։ Я шут, я Арлекин, Я просто смех, ճիշտ է, Արլեկինո։ Եվ վերջապես, վերջին գործը։ Արագություն։ Chrysler Aurora։ Կրեյսեր Ավրորա։ Կարա լինի։ Ավրորան կա, բայց։ Չէ, Ավրորան բայց կա։ Ճիշտ չէ, ճիշտ չէ, Հաստա։ ճիշտ չէ, հա։ Мой адрес Советский Союз, Հա, լավ։ այդպիսի երգ կար։ Բայց մոտ էր Շնորհակալություն։ Ավրորան Սովետский Союз։ Բարեկամներ, ինչ է ստացվում մեզ մոտ, ընդամենը մի միավորով ետ մնաց Աբրահամից մեր հարգարժան ավագ մեկնաբան հիասքանչ Շահանեն։ Իսկ ահա երկուսի հետ մենք Աբրահամի եւ Քրիստինեի հետ կհանդիպենք երաժշտական աճուրդի եւ սակարկման ընթացքում, երբ 7 նոտայից 3 դեպի պետք է սակարկենք։ Շնորհակալություն մեր մեկնաբաններին։ Շահանե, շնորհակալություն։ Կհանդիպենք երկուսի հետ, Աբրահամի եւ Քրիստինեի հետ, իհարկե, երրորդ փուլի ընթացքում։ Մեզ մոտ երրորդ փուլն է, երաժշտական աճուրդ, եւ այս աճուրդի մասնակիցներն են Քրիստինեն եւ Աբրահամը։ Իսկ մեր սիրելի Շահանեն հետևում է խաղին։ Ձեր սիրելի գործընկերներ, ոնց եք առաջին երկու փուլից հետո։ Վատ չենք։ Վատ չեք, Աբրահամ, դու։ Դարձյալ ներդաշնակ։ Ներդաշնակ եք։ Շատ լավ։ Ես ուզում եմ ձեզ հուշում ընթերցել մի փոքրիկ եւ սկսի աճուրդը 7 նոտայից, այն կսկսի Քրիստինեն։ Երգ հոգևորական դառնալու հեռանկարը մերժող երիտասարդի մասին, Քրիստինե։ Քանի նոտայից։ 7 նոտայից պիտի փորձեմ։ Փորձեք 7-ից։ Դուք, Աբրահամ։ 6։ 6։ 5։ 5, որովհետև հուշումը շատ 3։ թափանցիկ է։ 3։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Աբրահամ։ Ես գիտեմ։ Երգչի անունը պիտի ասեմ, թե երգը։ Երգը, խոսք, երգից։ Ես Անդրեյի երգի մասին է խոսքը։ Իմ որդին չուզե աբեղա դառնալ։ Այո, ճիշտ է։ Արիմ սոխակ։ Օրորոցի երգը, Արիմ սոխակ։ Արիմ սոխակ։ Հիշեցիր Աբրահամ։ Իհարկե։ Մեկ միավոր գնաց Քրիստինեին, նա էլ հենց կփորձի գուշակել երգ Մագնոլիաների երկրում ծփացող ծովի ու ցանկապատին նստած տղաների մասին։ 7 նոտայից կփորձեմ էլի, Աբրահամ։ Քոննա։ Լսենք։ Քրիստինեի համար 7 նոտա հնչեցրեք։ Տան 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 տան։ В краю магнолий այդպիսի երգ կա։ Քրիստինե ջան, 1-1 հավասար են Աբրահամի ու Քրիստինեի միավորները։ Աբրահամի համար եմ ընթերցում հիմա, նա է սկսելու սակարկում է խենթ ու խելառ քաղաքի բոլոր տղաներին ու աղջիկներին ճանաչող պոետի երգը։ Քանի նոտայից։ 3։ 3։ Հուշումից, հա, երևի թե։ 3 նոտա համեցեք։ Տա տա տա։ Աբրահամ։ Ագահությունը քեզ կործանել։ Դե հիմա որ երգը հիշեցիր դու։ Ում երգը։ Հախվերդյանի։ Որ երգը։ Ես ասեմ։ Ասա։ Քո իսկական սիրահարները քեզ լքեցին իմ Երևան, անտերուդուս Բրավո! մուրացկանները Ես հիշում եմ կոչվում է։ Այո, 2 միավոր ունի արդեն Աբրահամը ու կրկին նա է սկսելու աճուրդը։ Հարևան երկրի մայրաքաղաքին նվիրված մեր ամենասիրելի երգը։ Քանի նոտայից կփորձես։ 3։ Քրիստինե, ինչ է։ Ես ուզում եք երգը ասեմ առանց նոտայի։ Ես կուզեմ այդպիսի մի փոքրիկ բացառություն անել, այսինքն չհնչի ընդհանրապես նոտա։ Այո։ Ասա։ Թբիլիսո։ Մեկ միավոր էլ կա, թող ավելի լարված լինի սիտուացիան։ 2-2, առանց հուշումի։ Ես մեկ-մեկ այդպիսի բացառություն անում եմ։ 2-2, երկուսն էլ ավագ, երկուսն էլ մեկնաբան, երկուսն էլ լրագրող, երկուսի տոնն է այսօր։ Քրիստինե Աբրահամ, վերջին իմ հուշումը և սակարկումը կսկսվի Քրիստինեից։ Երգ ազատ բարքերով ապրող ռուս հոգևորականի մասին։ 6 նոտայից կփորձեմ։ 6-ից Քրիստինեն, իսկ դուք Աբրահամ։ Չէ։ Չէ, 6-ից։ Լավ, Քրիստինե, ուշադիր։ Դարարիրարամ, դարարիրարիրարամ։ Նա, նա։ Նա, նա, նա։ Բառեր, երգը գիտեմ, բառ պիտի հիշեմ, հա։ Այո։ Գոնե այդ անունը, այդ ազգանունը։ Նա, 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 դե, դե, դե։ Մի ազգանուն կա, մի կերպար կա, Ռոմանովների կյանքում եղավ ոչ միանշանակ։ Ա, Քրիստինե։ Դե, այլևս չեմ կարող։ Ռա, ռա, Ռասպուտին։ Ռասպուտին, այո։ Մեկ միավորով առաջ անցավ Աբրահամը և մենք հրաշալի խաղի համար, ի դեպ ամենաշատ միավորը ուներ Քրիստինեն, ասում ենք միշտ ձեր շուրթերից հնչենք լավ, դրական լուրեր, շնորհակալություն խաղի համար, Քրիստինե։ Իսկ ահա Աբրահամը իր ուժերը փորձելու է մեր սուպեր եզրափակիչ խաղով։ Լրագրողների օրն ենք նշում հանրայինի եթերում և գուշակում ենք տարբեր մեղեդիներ։ Մեզ հետ մեր սիրելի մաեստրոն է իր նվագախմբով և Աբրահամը, ով կարողացավ տոնական օրվա առթիվ հասնել սուպեր խաղին։ Մեր Քրիստինեին ու Շահանեին բան չունես ասելու ուղերձ։ Քաջալերեք ինձ։ Քաջալերեք նրան, Քրիստինե և Շահանե։ Քեզ քաջալերում է նաև դահլիճը։ Շնորհակալություն։ Մաեստրոն, ես բոլորս ուզում ենք այս տոնական օրով մեր ավագ մեկնաբանը բոլոր 7 երգերն էլ 30 վայրկյանում ասի։ Ինչ կա, հասկանամ ես մի հատ քեզ ոգևորեմ, առաջինը, երկրորդը, երրորդը, չորրորդը, 5-ի վրա մի քիչ, 6-ը, 7-ը քո սիրելի։ Մի քիչ 5-ի վրա։ Լավ։ Բայց էդ էլ, տեսնենք։ Խաղում է Աբրահամը, խաղում է ֆինալ եւ 30 վայրկյան։ Աբրահամ ջան, որը չգիտես, սեղմում ես կոճակը եւ անցնում ես առաջ, լավ։ Լավ։ Գնացինք։ Ինչու, ախ, ինչու։ Նա կա, կա, սիրելիս, կա, այո։ Ինչու, ինչու, այո, այո։ Մանդակունյանի սիրելիսն էր։ Լավ, հաջորդ։ Հեղինակին ասես։ Աբրահամ ջան, ժամանակ չունենք։ Աբրահամ։ Անցանք։ Անցանք։ Կլսենք հետո։ Հաջորդը։ One way ticket. One way ticket, your option, ճիշտ է։ Մյուսը։ Դու նրա հետ։ Ղարաբաղցին։ Այո, ընկերացիր, ճիշտ է։ Հեքիմյանի եւ Բեգլարյանի գործն է։ Գնացինք առաջ։ Այս եմ ասում։ Սեղմիր կանցնենք, գուցե գիտես, մի փոքրիկ Ճախրիր։ Ինչպես։ Ճախրիր։ Չէ, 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 հայերեն չէ։ Անցնենք առաջ։ Անցնենք։ Անցնենք, անցնենք։ Ասա Աբրահամ։ Անցանք։ Ինչ որ մեկին, ինչ որ լեզվով ասում են։ Հաջողություն։ Հաջորդը, լավ լսենք, որը գիտես հաստատ։ Չաո։ Չաո բամբինո, այո, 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 ընդունենք քանի կա պատասխան։ Չաո բամբինո, sorry, եւ վերջինը, հիմա լսենք։ Արդեն պետք է սեղմես։ Սարերի հովին մեռնեմ, ճիշտ է, ես գիտեի, որ գիտես։ Հիմա նայիր, մեզ մոտ դասականի մի ստեղծագործություն է մնացել ու մի երգ, որը չգիտեմ էլ ոնց ասեմ։ Հիբրիդ։ Սկսենք։ Դասական է երևի, փորձեմ գուշակել։ Սկսեցինք։ Սա դասականը չէր, սա հնչեց այն ինչ ճանապարհների մասին, որ հիմա թարգմանես ինձ ռուսերեն ճանապարհ բառը, ես Դարոգը։ Դարոգ, եղ դարոգի, ճիշտ է ասում, գիտեք, Աբրահամը։ Նա պարտավոր չէ առաջին լրատվականում իմանա ռուսերեն, բայց դարոգի։ Մի վայրկյան ունենք, Աբրահամ, ու շատ հայտնի ստեղծագործություն, ուշադիր։ Լյուդվիգ վան Բեթհովեն։ Դե իհարկե Լուսնի սոնատը, եւ մենք ունենք հաղթող, բարեկամներ։ Աբրահամ, ավագ մեկնաբան, շնորհակալություն խաղի համար, շնորհակալություն առաջին լրատվականի բոլոր լրագրողներին, մեր սիրելի Շահանեին էլ եւ Քրիստինեին էլ։ Աբրահամը հաղթեց ֆինալում, մենք կհանդիպենք ձեզ հետ նոր երգերով, նոր լավ տրամադրությամբ։